դու խփում ես այն անկողության վրա, դու դե 3 հոգի ես նստացնում, սեղանի շուրջ 10 հոգի, ու մոտավորապես 7 հոգի ունենում ես ռեզերվ, որը հնարավորության դեպքում այս հաջողություն դառնա 3 հոգու հարվածը կզարգացնի, եթե այդ հաջողություն չլինի, անհաջողության դեմը կկանգնացնի, ասենք, իրանց առաջխաղացումները։ Ընդհանրապես նախահարցակ լինելը, ագրեսորի պիտակից, ասենք, այտենց վախենալը սարսափելի սխալ բան է։ Նայեք, բացահայտ ագրեսորի պարվածքը ներկայացնում իմ սիրելի Իլհամ Ալիևը, ինչի սիրելի, որտեղ իր կինը դուրս գալիս է։ Հա, ուրեմն բանի վրա չտնենք։ Թոր չեմ տալ։ Ուրեմն ինքը անընդհատ բացահայտ Ադոլֆ Հիտլերի պահվածքա ցուցաբերում, հեսա սենց կանենք, հեսա անենց կանենք, հələ Հիտլերը ավելի դիվանագիտական էր, ինքը մի քիչ ավելի փափուկ բառերով էր այդ ամեն ինչ անում։ Ու ինչ է կատարվում, թուրքերի ագրեսիվ տոնը թուլացնելու համար ու ագրեսիվ գործողությունները թուլացնելու համար անընդհատ իրանց ընդառաջ են գնում միջնորդները։ Ես նույնիսկ ասենք չեմ ուզում, որ մենք այդտենց զուտ խոսածող լինենք, այ ապրիլյան դեպքեր իրանց համար սարքող լինենք մշտական, այն աստիճանի, բայց ասեմ, դա եթե անես այսօրվա մեր բանակի ուժերով, այսօրվա մեր բանակի կառուցվածքով եւ դաստիարակությունով, մեր մոտ ոչ մի հաջողություն չի լինի, որովհետեւ մեր բանակը արդեն 25 տարի է հայտարարում է մենք կպատասխանենք այս գործողությանը, մենք այս գործողությանը բան կանենք, պատժիչ գործողություն կանենք, ինչը նույն պատասխանն է։ Դու պիտի զինվորիդ ու հասարակությունը դաստիարակես, այն խնդիրները դնես, որը որ աստղը երկնքից բերելուն հավասար լինի, որ հնարավորություն տա, ասենք, քեզ փոքր խնդիրներ լուծել։ Դոյս մենք պետք է խնդիր դնենք Աստրախանը գրավելու Կասպից ծովը դարձնել Հայաստանի միջին լիճ, Հայաստանի տարածքում գտնված լիճ։ Այդ դեպքում մեր համար Բաքու վերցնելը կլինի խաղալիք։ Իսկ ես ձեզ հավատացնում եմ, Բաքուն միջև չտապալվի, ոչ մի ձևով հանդարտ սահման չենք ունենալու։ Ավելի շուտ միշտ ունենալու ենք ոնց որ հիմա է ճակատ։ Դա սահման չի, դա սխալ բառ է օգտագործվում։ Դա ճակատային գիծ է, ֆրոնտ։ Ինչ վերաբերվում է, ասենք, ապրիլյան դեպքերը կրկնվելու նմանատիպ սցենարի շատ հնարավոր է։ Ես նման բան սպասում էի աշնանը, որ պիտի լինի, որովհետև թուրքերը պիտի վերլուծեին իրանց առջև դրված, ասենք, առաջացած խնդիրները, որ ապրիլի, ասենք, բացվեցին, մեր պլյուսներն ու մինուսները պիտի հասկանային, հետո պատրաստեին իրանց զորքերը, այդ ամեն ինչ իրանք արեցին մոտավորապես մինչև սեպտեմբերի վերջ, սեպտեմբերի կեսը։ Հետո ինչ տեղի ունեցավ։ Սպասում էին բարենպաստ եղանակային պայմաններին, բարենպաստ պայմանները չեղան ու իրանք հավաքված զորքը հայտարարեցին, որ զորախաղերի համար ենք հավաքել եւ զորախաղեր անցկացրեցին։ Ըստ պայմանավորվածությունների, ես անցյալն եմ ասում, որ ապագան լավ հասկանաք։ Ըստ պայմանավորվածությունների ԵՀԽԿ եւ այլն, ուրեմն ցանկացած զորախաղ հայտարարում ես 40 թե 45 օր առաջ, ու այդ զորախաղերը աշնանային հայտարարեցին ընդամենը 15 օր առաջ։ Այդ ինչ է նշանակում։ Նշանակում է ինքը զորքը կուտակել էր։ Սպասում էր, որ անձրևներ գային, ինչի համար անձրևներ, դա շատ հասկանալի է, ինձ թվում է ոչ մի ռազմագետ չպիտի լինես, որ պարզ դառնա։ Առաջ մեր մոտ 10 դիրքից մեկում էր դրած սարքավորում, որով հեռուն նայում էիր, ասենք տեպլավիզոր կոչվածները, գիշերային սարքեր եւ այլն։ Հիմա այս ապրիլի դեպքում մեր հասարակության որոշ մասը սկսեց հասկանալ, որ եթե ճակատը տապալվի, իր միլիոնները ստեղ վարի կետան։ Ու սկսեցին գումարներ ծախսել այդ տեպլավիզորների վրա։ Հիմա կարելի ասել բոլոր դիրքերում նորմալ սարքավորումները դրված են, դիտող, ասենք, հեռվից հակառակորդի մոտենալը ֆիքսող։ Այդ ամեն ինչը, ասենք, քանի որ ունես, ու միակ բանը, որ այդ սարքերի դեմը փակում է, դա զանավեսկեն է, փառն է, որը կարող է առաջացնի անձրևը։ Իսկ անձրևը չպետք է մի անգամ գա, պետք է երկար օր գա, որովհետև ինքը կարող է զորքը մոտիկացնի, անձրևը դադարի, իսկ ինքը հələ առաջավոր ռուբեժներ դուրս չի եկել ու կբացահայտվի։ Պիտի երկարատև ասատկեք լինեն, տեղումներ լինեն, ասենք, մի շաբաթ, որ մի երկու օր գա, ինքը համոզվի, որ դա, մի 2-3 օր մոտիկացնի ու իր համար հարմար պահին հարձակվի։ Հիմա նմանատիպ իրավիճակ կարա լինի երբ ասես, քանի որ ձմեռը ցուրտ էր,
ձնառատ էր, ձյունը տեպլավիզորից չի փակում, որտեվ ինքը սառն է, իսկ անձրևը այդ աստիճան սառը չի, ինքը զանավեսկեն որ սարքում է, ձյունն էլ է սարքում, բայց ինքը սառը լինելով բավականին հեռու էլի տաք մարմինը տեսնում են սարքերը։ Դրա պատճառով էլի աշնանը գարնանը, ոնց որ ես աշնանն էի սպասում, ու տենց գարնանը ցանկացած պահին պիտի լինի։ Ինչի պատճառով ինքը ագրեսիվ պահվածք է հիմա դրսևորում, իմ սիրելի Ալիևը, որովհետև ինքը որակական սկաչոկ է կազմակերպել իր բանակին։ Եթե առաջ քանակականով էր ինքը առավել, հիմա որակականով առավել։ Միակ բանը, որ ինքը չունի, ասենք այդ մեր զինված ուժերի հետ համեմատ, մեր բանակը ունի շատ լուրջ մոտիվացիա, չոչնչանալ։ Ինքը չի կարող այդ բանը մտցնի իր զինվորների մեջ։ Իրան զինվորը հասկանում է մի բան, որ ինքը միշտ հետ քաշվելու տեղ ունի։ Ռուսաստանն էլ 30 թե 40%-ով թուրքալեզուների սեփականությունն է։ Դաժե կարա միջև Շեմախայեթա հանձնի վերջ-վերջո, ասենք Դերբեն այնտեղ կես միլիոն թուրք է ապրում, թե ավել եւ այլն։ Ինքը միշտ նահանջելու տեղ ունի, իսկ մենք չունենք նահանջելու տեղ, մենք ոչնչանալու եզրին ենք։ Այդ մոտիվացիան մեզ թույլ է տալի, ոնց որ 90 թվականներին ոչ թե հաղթել ենք, դա սխալ բառ է, այլ ծեծել ենք թուրքերին, զուտ ընդրա պատճառով, որ ոչնչանալ չէինք ուզում, ոչ թե որ խիզախենք, սուտ է դա, ինչ խիզախություն։ Խիզախությունը մահ է։ Մենք սաղ ենք, ուրեմն խիզախ չենք։ Մենք ուղղակի ապրել էինք ուզում ու վիզ էինք դնում այդ ուղղության վրա։ Այդ մոտիվացիան թուրքը չունի։ Իսկ ինքը որակական հիմա ամեն գնով աշխատում է որակը բարձրացնելու վրա, ու դա ապրիլյան դեպքերը ցույց տվեցին։ Երբ որ ինքը քիչ ուժերով կարողացավ ներթափանցել եւ դիրքերը հետևի կողմից շրջապատելով երկու կողմից խփելով դիրքերը տրակցրեց, դա շատ խելացի մոտեցում էր։ Այն աստիճանի, ասենք, զինվորական որակականի մասին է խոսքը, տեխնիկական որակականը դե հասկանալի է, փող ունի, Աստված տվել չի խնայել։ Բայց հիմա, ասենք, դրա դեմը ինչ պիտի դնես։ Քո որակը բարձրացնես, քո, ասենք, կառույցը պետության զարգացնես։ Ամենակիչը այդ ազգ բանակ վերջապես, որ մենք էդի լսել ենք ու դրա վրա պիտի աշխատենք։ Վերջապես մցրեք, էլի, այդ թեկուս վեճի տեսքով այդ ազգ բանակը առօրյայում պիտի անընդհատ մաս մեդիայում ներկա լինի, առօրյայում անընդհատ պիտի դրա մասին խոսացվի։ Որովհետև մենակ էտավ թիկունքի եւ ճակատի միաձուլումը, ինչը 41 թվականին գոնե մեր ավակ սերունդները գիտեն, հնարավորություն տվեցին Հիտլերին հաղթեն։ Այդտենց մի բան էլ հիմա մեզ է պետք, բայց մենք Հիտլերից շատ ավելի լուրջ հակառակորդ ունենք։ Դա երկու կողմից, մեր երկու կողմից ապրող թուրքերն են։ Մեկը մեզանից 3 անգամ շատ, մյուսը 30 անգամ շատ։ 9 միլիոն եւ 90 միլիոն։ Հանակ մասխարա չի, մենք պիտի ցանկացած երեխեն մեր մոտ պիտի զինվոր լինի, որ երբ որ մենք այն ճակատի հատվածում ոչնչանանք, հետո ասենք կանայք կաղնեն, իսկ բնակավայրերում էլ երեխեքը գոնե իրանց կաշին փրկեն, ու հասկանում եք, փրկություն չի նույնիսկ եթե մենք դուրս փախնենք Հայաստանից։ Փրկություն չի, որովհետև թուրքերը հայությունն են ճանաչում թշնամի, ոչ թե հայկական պետությունները, այլ հայությունը։ Մի հատ հետևեք, ասենք, բացահայտ Ալիևի հայտարարությունը եւ Էրդողանի գաղտնի, ասենք, կոդավորված հայտարարությունները հայության վերաբերյալ։ Մենք փրկություն ունենք միայն ու միայն Հայաստանի տարածքում, որովհետեւ ամենը բարենպաստ պայմաններն է պաշտպանության համակարգ ստեղծելու համար։ Ոչ միտեղ դու չես կարող պաշտպանության համակարգ ստեղծես։ Հենա ընդամենը $100 փող պիտի մեկը ուղարկի դրսից, ասում է, բայց ձեր կազմակերպության անունով որ չուղարկեմ, ինչ կլինի, ասում եմ, իսկ ինչն է պատճառը, ոչ բանենք, անբարոյական ենք, ոչ էլ, ինչն է պատճառը, որ չես ուղարկում, ասում այս պետությունում հարցեր կտան, որ ուղարկել ես, այնտեղ համացանցում բացում ես մի գլուխ զենքով նկարներ է, հասկանում եք, պաշտպանության համար, ցանկացած մարդու համար, ոչ միայն հայի համար, իր ամենը բարենպաստ պայմանները ստեղծում է իր ազգի, ասենք, բնորանը, դա անվիճելի է, ով դա չի հասկանում, ասենք, LTP-ա, ազգ